Տարածաշրջանում, մասնավորապես հայ-ադրբեջանական սահմանին եւ Լեռնային Ղարաբաղում, իրավիճակը շարունակում է մնալ գերլարված եւ պայթունավտանգ։ Ինչպես արդեն բազմիցս նշել ենք, ադրբեջանցիները օգտվելով նրանից, որ ռուսների ուշադրությունը շեղված է Ուկրաինայում պատերազմով, գրեթե ամենօրյա ռեժիմով իրականացնում են տարբեր տեսակի չափերի եւ նշանակության սադրանքներ թե Հայաստանի սահմանին, թե Լեռնային Ղարաբաղում, ինչի պատճառով լարվածությունը օրեսօր աճում է, բարձրացնելով նոր բախման հավանականությունը։ Ռուսական կողմի բազմաբովանդակ լռության ֆոնին տեղի ունեցել հերթական սադրիչ գործողությունը, տեղ համայնքի մոտակայքում ադրբեջանական կողմը, չսպասելով նախապես պայմանավորված ճշգրտումներին, սկսել է դիրքավորվել եւ իրականացնել դիրքերի կահավորման եւ ինժեներական աշխատանքներ։ Հայկական կողմի հաշվարկներով եւ պաշտոնական տվյալների համաձայն 5 այդպիսի կետ կա, որտեղ ադրբեջանական կողմը սահմանից մոտ 100-ից 300 մետր ավելի առաջ է տեղակայվել, փաստացի գտնվելով Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Ամենայն հավանականությամբ, պարզ դիտակցելով բացահայտ բախման հավանականությունը, հայկական կողմը որոշել էր իրավիճակին մոտենալ Էսկալացիա թույլ չտալու տրամաբանությամբ, որովհետև ստեղծված իրավիճակը հայ-ադրբեջանական սահմանին եւ Լեռնային Ղարաբաղի գոտում հղի է խոշոր եւ լուրջ ապակայունացմամբ, իսկ հայկական կողմը դրան դեռ պատրաստ չէ։ 5-7-ի Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարել էր, որ իր զինված ուժերը վերահսկողության տակ են վերցրել Հայաստանի հետ սահմանին գտնվող Լաչինի շրջանի բարձունքներն ու տարածքները եւ դա ռուսական կողմի լուրջ անգործության եւ համաձայնության ֆոնին։ Ռուսները դժվար էլ հասկանան, որ չպետք է թույլ տալ, որպեսզի անուշադրության մատնվեն Ադրբեջանի կողմից միջազգային իրավունքների խախտումները, թե Հայաստանում, թե Արցախում, թե Լաչինի միջանցքում, եւ որ անհրաժեշտ է անցնել լուրջ գործնական քայլերի։ Միջազգային ամբողջ ուշադրությունը սևեռված է Ուկրաինայի վրա, եւ մեծ վտանգ կա, որ այդ ամենի մեջ կմոռացվեն եւ Հայաստանը, եւ Արցախը։ Ուկրաինայում պատերազմով տարված ռուսների համար դեռևս պարզ չէ եւ դեռ հարց է, թե կհասկանան նրանք արդյոք, որ սա սահմանային վեճ չէ երկու պետությունների միջև, որտեղ սահմանները հստակեցված չեն։ Կայսրապաշտական Ռուսաստանում դժվար թե հասկանան, որ քաղաքակրթության եւ ժողովրդավարության համար իրական պայքարը ոչ թե Ուկրաինայում է, այլ այստեղ, Հայաստանում եւ Արցախում։ Մնում է միայն հուսալ, որ ռուսները չեն գա օգնության բոլշևիկյան կարմիր բանակի տրամաբանությամբ։ Անդրանիկ Ավետիսյան, Իրական լուրեր։